Սամվել Բաբայանի հետ կապված դատավարությունը պահանջ 6-7 տարի, թե ինչպիսի տեսակետներ կա, կարծում եմ ձեզ հայտնի է, 1-2-ը գուցե հնչեցնեմ, պայմանավորված նրանով, որ 2018 թվականը վտանգավոր է իշխանության համար և ինչ որ իմաստով կարող է իրենց խանգարել Սամվել Բաբայանը, սա է, կամ նաև այլ կարծիքներ, թե ինչու կան հին հաշիվներ, այսպես ասած, այսօրվա իշխանության և Սամվել Բաբայանի միջև, մյուս կողմից իշխանությունը պնդում է, որ նորմալ դատավարություն է ընթանում և իրականում է ամեն ինչի հետ գործ է ունեցել Սամվել Բաբայանը, ձեր կարծիքով ինչ է տեղի ունենում? Ես կփորձեմ այս խնդիր դիտարկել մի քիչ ավելի այլ դաշտի տեսակետից, գիտեք, այսպես ձևակերպել, նախ եթե մենք դատավարությունն ունենք, ապա այստեղ ես իմ անձնական տեսակետը այն է, որ Սամվել Բաբայանի մեղքը չելևաց այդպես, հա, դատախազի այդ ելույթից ես ունեմ չնկատեցի, չհասկացա ամբողջական, թե ինչի մեջ են ներառված Սամվել Բաբայանը, որտեղ դրա բոլոր մեղքերը անուղակի դերում էին. Բայց ինձ համար դա չի խնդիրը նույնիսկ. Գիտեք, ես սենց մի ձևակերպում տամ. Ինչ եղել է անցյալում, բայց ես մի բան կարող եմ ասել, որ այսօրվա քաղաքական դաշտը, որ ես տեսնում եմ, նայում եմ, այդ քաղաքական գործիչներին, ուսակցություններին, այն այս վերջի 27 տարվա այս շարժումները, բաները, ինձ արդեն ես էլ եմ վերաիմաստավորում այդ մարդկանց հանդեպ վերաբերմունքները, բաները, արդեն ընդդիմություն իշխանություն դառնալ են խիստ պայմանական հասկացություններ. Մեր այս 27 տարվա ընթացքում մենք չկարողացանք սարքել քաղաքական դաշտ, մենք ձևակերպեցինք ֆիզիկական անձանց համակարգ, որտեղ ֆիզիկական անձինք անձեր են, ուսակցությունները անձ ուսակցություններ են դառնում, հա, այսինքն անձերը մտնում են պետական համակարգեր, բայց ես դրա համար կոչք անեի, որ երկու ականավոր գործիչներ, որոնք հարաբերական պատերազմում շատ մեծ դեր են ունեցել, խոսքը Սերժ Սարգսյանի և Սամվել Բաբայանի մասին է, երկուսն էլ մեծ դեր են ունեցել, մեծ դրական դումա են ունեցել մեր ժողովրդի ճակատագրի վրա, և ես կուզեի, որ այդ երկու մարդիկ ընդհանուր հայտարարի գային, և եթե այդ ընդհանուր հայտարարի գային, և այդ ֆիքսվեր դա, ես կարծում եմ, որ մեր ժողովրդի մոտ մի քիչ բան կփոխվի, որտեղ ժողովրդի մոտ չկա ոչ մի վստահություն ոչ մեկի հանդեպ, և ամոթ կլինի, որ այդ մարդը նստի, ես անկեղծ եմ ասում, այդ մարդը մոտարպես այն դերն է եղել հայ ժողովրդի պատմության մեջ, ինչպես որ Ժուկովը, Սուվորովը։ Երևի հիշում եք, չէ՞, հոկտեմբերի 27-ից հետո ադրբեջանցիների հայտարարությունը մեկին սպանեցին, մյուսը բանտում է։ Այո, ինչ եմ ուզում ասել, այստեղ արդեն այս դաշտի տեսնելով այս մակարդակը, այնուամենայնիվ այդ երկու մարդը իրենք կարող են վեր կանգնել այս ամեն ինչից, նախկին անցյալ ինչ եղել է այդ էջը փակեն, և ես կարծում եմ, որ այդ խնդիրը իրենք երկուսով պետք է լուծեն, և դրանից կշարունակեն պետությունը։